Ողջույն հարգելի հետևորդներ։ Այս գիշեր Վաշինգտոնում ավարտվել է հայ-ադրբեջանական բանակցությունների հերթական փուլը։ Նախարարները որևէ պայմանավորվածության չեն եկել։ Հայտարարվեց երկու արտգործ նախարարությունների կողմից, որ ինչ-որ հարցերի շուրջ կա փոխմբռնում, բայց ինչ-որ հարցերի շուրջ կա անհամաձայնություն, և կողմերը համաձայնվել են շարունակել բանակցությունները այդ տարաձայնությունների շուրջ։ Իսկ Միացյալ Նահանգների պետքարտուհար Էնթոնի Բլինքենը հայտարարում է, որ առաջընթաց կա բանակցություններում, որ խաղաղության պայմանագրի սարերի հետևում չէ, բայց դեռ աշխատանք է պետք տանել և նորից պատրաստակամություն են հայտնել աջակցելու այդ աշխատանքին։ Բանակցային այս փուլը տևել է 4 օր, մայիսի 1-ից 4-ը, երկու արտգործ նախարարները ընդլայնված պատրիարկություններով քննարկել են տարբեր հարցեր։ Թե ինչ հարցեր էին քննարկում, որևէ մանրամասներ չկան։ Միայն բանակցությունների առաջի օրը հիշեցնեմ, որ ամերիկյան դիվանագետները հայտարարեցին որոշակի խնդիրների մասին, որոնք քննարկվել են Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների կողմից, և դրանք վերաբերում են շատ տարօրինակ հարցերի, օրինակ երկու երկրներում էթնիկ փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությանը կամ հայ-ադրբեջանական համատեղ անվտանգային համակարգ ձևավորելուն։ Հետագայում այս գրառումները Ամերիկայի Ձայն լրատվականից հեռացվեցին, կարծում եմ դիվանագիտական սկանդալից խուսափելու կամ գոնեթե հանրության շրջանում որոշակի հարցերից խուսափելու նպատակով։ Բայց նախորդին վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշակի մանրամասներ է հայտնել ընդհանուր առմամբ ընթացող բանակցային գործընթացի մասին։ Չեխիայում նա հայտարարել է, որ կա մի քանի խնդիր, որոնք մինչ այս պահը հստակեցված չեն։ Դրանցից ամենակարևորը, ըստ վարչապետի, այն է, որ Ադրբեջանը չի պատրաստվում ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ըստ Փաշինյանի, կան նաև հարցեր Ստեփանակերտ Բաքու այսպես կոչված երկխոսությունը կազմակերպելու, միջազգային մեխանիզմներ ներդնելու և այսպես կոչված խաղաղության պայմանագրում տարանթերցումները ճիշտ հասկանալու հետ կապված։ Բայց բոլոր այս մեկնաբանությունները իհարկե տեխնիկական կողմին են վերաբերվում հարցին։ Բուն էությունը այն է, որ Հայաստանն և Ադրբեջանը բանակցում են Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու մասին, և սա լուրջ խնդիր է։ Այսինքն խոսք է գնում ոչ թե Արցախի ինքնորոշման մասին, այլ արցախահայության որպես Ադրբեջանում բնակվող էթնիկ փոքրամասնության իրավունքների պաշտպանության մասին։ Խոսք է գնում ոչ թե Ստեփանակերտի սուբյեկտայնության մասին, այլ այն մասին, թե ինչպես է Ստեփանակերտը հաղորդակցվելու Բաքվի հետ և միջազգային ինչ մեխանիզմներ կարող են լինել այդ հաղորդակցությանը օգնող։ Այսինքն էությունը նույնն է, ըստ Փաշինյանի և ըստ այս կառավարության Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, փոխարեն նրանք ուզում են ստանալ որևէ երաշխիքներ Հայաստանի այսպես կոչված 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի համար և նաև մեխանիզմներ միջազգային երաշխավորությունների, որոնք կնպաստեն, որպեսզի ձեռբերված պայմանավորվածությունները կատարվեն այնպես, ինչպես դրանք գրված են լինելու պայմանագրի մեջ։ Իսկ սա նշանակում է, որ հայկական կողմի համար, իրական հայկական շահի համար որևէ լավ լուր մինչ այս պահը դեռևս չկա։ Թերևս բացի նրանից, որ Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները փաստաթուղթ չեն ստորագրել։ Իսկ ինչու է տապալվել այդ բանակցությունները։ Սա հետաքրիր հարց է, որի պատասխանը այս պահին չի երևում։ Ակնհայտ է մի բան. Վաշինգտոնյան հանդիպումը շատ անակնկալ էր բոլորի համար։ Այդ հանդիպումը նախապատրաստվում էր Մոսկվայում, այդ ուղղությամբ աշխատում է Ռուսաստանի արտգործնախարարությունը, բայց հանկարծ պարզ դարձավ, որ Բայրամովը և Միրզոյանը հանկարծ որոշել են հանդիպել ոչ թե Մոսկվայում, այլ Վաշինգտոնում։ Պարզ է, որ այս ընթացքում լուրջ գնահատականներ հնչեցին ռուսական կողմից, հիմնականում քննադատող Միացյալ Նահանգների և Եվրոպական Միության միջնորդությունը քննադատող գնահատականներ, որովհետև ըստ Կրեմլի նրանք այդ կերպ ոչ թե նպաստում են խնդրի լուծմանը, այլ ճիշտ հակառակը նոր խնդիրներ են ստեղծում։ Եվ հանկարծ մեկ օրում կրկին պարզ դարձավ, որ Վաշինգտոնը որևէ բան չի տվել բանակցող կողմերին, ավելին Փաշինյանը հայտարարում է, որ մյուս շաբաթ մեկնելու է Մոսկվա։ Նշանակում է եղել է որոշակի ազդեցություն, թերևս ռուսական ազդեցություն, որի մանրամասները, ինչպես արդեն ասացի, պարզ չեն, բայց վստահ եմ, որ առաջիկա օրերին պարզ են լինելու և հաջորդ թողարկման ընթացքում թերևս կխոսենք դրանց մասին։ Իսկ հիմա սահմանափակվեմ միայն նրանով, որ Վաշինգտոնում չստորագրված պայմանագիրը կամ ձեռք չբերված պայմանավորվածությունները խոսում են այն մասին, որ Հայաստանը դեռևս շանս ունի պայքարելու իրավական դաշտում, պայքարելու Արցախի հայկական մնալու համար։ Անցած հաղորդման ընթացքում ես ասում էի, որ ժամանակը քիչ է։ Հիմա կարող եմ ասել, դեռևս մի փոքր էլ ունենք ժամանակ։ Ինչ որ մի բան, ինչ որ առաջընթաց եղավ, հետևաբար պետք է աշխատել և պետք է հանրային ճնշման միջոցով ամեն ինչ անել, որպեսզի դավաճանների այս իշխանությունը չգնա հերթական կապիտուլյացիա ստորագրելու։ Սա թերևս ամենակարևոր օրակարգն է, որ այսօր կանգնած է Հայաստանի առջև։ Առողջ եղեք, ցտեսություն։